Հարգելի պարոն քաղաքապետ, Հաղթանակի զբոսայգու ժամանցային հատվածի արդիականացման ծրագրի հետ կապված մենք ունեինք կառուցապատման պայմանագիր, կնքված Ուրախ ժամանց ՍՊ-ի հետ, որի կառուցապատման ժամկետի ավարտից հետո համայնքը օրենքով սահմանված իրավասության շրջանակներում ցանկություն չի հայտնել երկարացնելու պայմանագրի գործողության ժամկետը եւ լուծել է կառուցապատման պայմանագիրը համապատասխան ձևով գրանցելով կադաստրի կոմիտեում։ Սակայն Ուրախ ժամանց ՍՊ-ի կողմից դատական հայց է ներկայացվել եւ դրա շրջանակներում շուրջ 1 տարի տևած դատական պրոցեսի արդյունքում առաջի հայցանի դատարանի կողմից հայցադիմումը մերժվել է եւ հաստատվել է, որ համայնքին չի պարտավորեցվում կնքել կառուցապատման պայմանագիր, ինչը բողոքարկվել է վերաքննիչ դատարան եւ այդ ընթացքում հայցի ապահովման միջոց է կիրառվել։ Այդտեղ մեր գործողությունները սահմանափակված են որևիցե պրոցես իրականացնելու կապակցությամբ եւ մենք սպասում ենք մինչեւ դատական պրոցեսները ավարտվեն, որպեսզի կարողանանք ծրագիրը իրականացնել։ Շատ բարի, իրականում սա էլ նորմալ իհարկե իրավական ընթացակարգ է եւ այստեղ պետք է դանդաղ շտապենք, ինչպես ասվում է, բայց այնուամենայնիվ ուզում եմ նաեւ հստակ արձանագրել, որ համայնքային շահերը վստահորեն վեր են որևէ ինդիվիդուալ շահից, այսինքն մեծամասնության ընդհանուր քաղաքի շահը, երևանցիների շահը չի կարող ստորադասվել որևէ մեկի, չգիտեմ, 98 թվականին արդեն տենց հոտած պայմանագրին ստորադասվել եւ ես կարծում եմ, որ սա ամենակարևոր մոտեցումն է, որ վերջերս մենք նաեւ արձանագրում ենք դատական որոշումներով, որի համար շատ շնորհակալ եմ մեր դատական համակարգի գործընկերներին, եւ այս տրամաբանությամբ նաեւ կոնսերվատորիայի դիմացի այգին վերադարձավ քաղաքին եւ սկսեց շունչ ստանալ այդ այգին եւ չորացող ծառերի փոխարեն սկսեց այդտեղ ինչ-որ աշխատանքներ իրականացվել եւ հիշեցնեմ նաեւ Ակբաբանկի հետ մենք այդտեղ ստորագրեցինք հուշագիր եւ Ակբաբանկը եւ Երևան քաղաքը ներդրումային ծրագիր են իրականացնելու այգում եւ եւս մի նմանատիպ ծրագիր էլ իհարկե կիրականացվի Հաղթանակի այգում, երբ որ իրավական այս բոլոր գործընթացները ավարտին հասցվեն, որոշակի պարբերականությամբ դուք ինֆորմացիա կտրամադրեք իրավիճակի վերաբերյալ։ Շնորհակալ եմ, անցնենք հանձնարարականներին։